Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաններու հերթական թողարկումն է Փարեվսկզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Արամ Բողոսյան, Արևմտյան Հայաստանի հայրը հարցին շուրջ։ Փայդերցիմ հարթակին հայտարարությունը։ Արցախի հարթակին գործերի նախարարությունը առընտրանքային տրանսպորտային երթուղիների օգտագործման վերաբերյալ առաջարկություն փակել քաղաքականության մասն է։ Ուղղվածի իսկ հրարած հումանիտար աղետի տվայրության սպառնալիքի օգտագործման որպես ենք։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն Արցախի հարցով ախորադաբ նիստ գումարելու խնդրանքով թիմերը միավորված ազգերու կազմակերպությունը։ Համահայկական խաղերի մասնակիցները այցելեցին հայոց ցեղասպանության շահամալիք։ Աջակցին Կարամետյան Հայաստանին հեռուստակայանը։ Ես ամահ եմ, մամ, չնայած շուտ եմ մահանալու։ Այս խոսքերը մինչև անգամ ծառայության գնալը հաճախ կգրգներ 44-օրյա պատերազմը զոհված Արամ Բողոսյանը։ Մայրը կփարգանար ու կանհանգստանար, ինչու 18-ամյա որդին այդ մասին կմտածե։ Իզնե տաղանդ արվեստագետի ոգին ու զգացմունքը դեպի գույներն Արամի մոտ արդահայտվեր էին, երբ նա անգամ խոսել չէր կռնար։ Փոքր տարի քանդաթար գնկար էր, որտեղ պատահ էր։ Գնկար էր սեփական պատկերները կստեղծել սովորական կերպաններին ու ստանդարտներին դուրս, և կպատներ ու կփացածրե բոլոր նկարները երբևէ չմոռանալով մանրուքն են։ Գեղարվեստի պետական ակադեմիայի անվճար կսովրեր, ծառայությանները քացել իր հասակակիցներին ավելի ուշ։ Արամը տանգի հրամանատար էր արվեստագետի ազատ հոգի, սկիզբը բարդ կհամարվեց ծառայության խստությունը, և չնայած ատո լավագույն զինվորներու շարքներ։ Պատերազմին ատեմ Արամն ու ընկերները չրական կկռվեն։ Բնավորության համաձայն չէր փողոքեր ու նեղ սրտեր, ինքն կոգևոր էր ծնողները։ Հոկտեմբեր 5-ին Արամի ամենավառ ու քունագեղ նկարը կյանքը ընդհատվեց ու մնաց կիսատ։ Արամի կյանքի 21 տարիները ստեղծագործեց ու յուրօրինակ ցերեկերը թողեց արվեստին մեջ։ Հունիսի 24-ին Լիվեր արվեստի մենեջմենթ 5-երության ջանքերով հայ բարեգործական ընդհանուր միությունը բացվեցավ Արամին ցուցահանդեսը։ Բերլինի վեհաժողովը փաստորեն դերությունները Սուլթան Աբդուլհամիդը հանձնարարեցան ապահովել հայերու անվտանգությունը չերքեզներուն ու քուրդերեն այն պարագային, երբ ինքը սուլթանը քուրդերի և չերքեզներու հակահայկական բոլոր գործողությունների գլխավոր հրահրողը։ Ատո լավագույն վկայությունն է, որ հենց Բերլինի վեհաժողով են ետք 1891 թվականին անոր հրամանով ստեղծվեցավ բացառապես քուրդերեն կազմված և ոսմենյակասության հաշվին պահավող հեծելազոր, որը անունով կոչվեցավ Համիդիե։ Ուն կազմված է 30 գնդերեն և չեր մտնել Օսմանյան բանակի համակարգին մեջ, այլ կպահպանվեր որպես ինքնուրույն ռազմական միավոր տեղակայված հայկական երզնկա քաղաքը։ Համիդիե գլխավոր նպատակը փաստորեն կասության ողջ տարածք հայկական ջարդերի իրականացնելն էր։ Համիդիեի միջոցով Սուլթանը կազմակերպել էր 1895-1896 թվականներու հայկական կոտորածները։ 1915 թվականին Համիդիե մասնակցել է հայերու դեմ իրականացված ցեղասպանությունը։ 19-րդ դարի վերջը Օսմանյան իշխանությունը կազմակերպած հայկական ջարդերու գագաթնակետը դարձան 1894-1896 թվականների կոտորածները։ Առաջին հարվածը հասցվեցավ Սասունը, Փիթլիսվիալետի խավարները մեկը, որը մշտապես աչքի կներ ցուկական կայմականությունները թիմադրելու իր անկոտրում կամքով։ 1894 թվական օգոստոսը Սասունի վրա շարժվեցավ թուրքական 4-րդ բանակը։ Ուժենան հավասարան և թուրքական կանոնավոր բանակն ի վերջո հաղթեց։ Սասունն ավերվեցավ, կործանվեցավ 45 քյուղ, սպանվեցավ 10,000 մարդ։ 1895 թվական սեպտեմբերը սկսան հայկական ջարդերը Մայրաքաղաք, Ապանև, Տրապիզոն, Երզնկա Մարաշ, Սեբաստիա, Կարին, Տիգրանակերտ, Փայազետ, Խարբերտ և այլուր։ Սուլթանական իշխանությունները փորձեցին ջարդերը կազմակերպել Զեյթուն, սակայն Ատանոս չհաջողվեցավ։ Տեղի բնակչությունն ախորով կանաչեց կազմակերպչական քայլեր ձեռնարկել թուրքական զորքերի թիմացելու համար։ Կոտորածները նոր թափով սկսվեցան 1896 թվականը։ Նոր զանգվածային ջարդեր տեղի ունեցան Կոստանդնուպոլիս, Ուրֆա, Շապինգարահիսար, Ամասիա, Մուշ, Մարզվան և Կասության այլ շրջանները։ 1894-1986 թվականների կոտորածների ժամանակ զոհվեցավ 300,000 հայ, սակայն հայերու գորուսները միայն 10-ով չէին սահմանափակվի։ Ստեղծված անասելի հոսալքված պայմանները մոտ 100,000 հայի բռնի դարձան մահմեդական և մոտավորապես այդքանն էլ հայեր հակադրված հեռացան իրենց հայրենիքեն։ Այսօր Հայդերսիմ հարթակի կողմեն կազմակերպած միջոցառումը նահանգապետը Չեղյալը հայտարարել։ Մենք հայերը տարածաշրջանի բնիկ ժողովուրդներ ենք, տարածաշրջանը, որտեղ կապրենք, չունի գործունեության ամենաշնչին ասպարեզ։ Ոչ մի կազմակերպություն կհամարձակվի մեզ աջակցի, լուստի մենք որոշեցինք ինքնուրույն ինչ որ բան անել։ Թող այդ ժողովուրդը համախմբի միջոցառումները կազմակերպելու հարցը, բայց նա կարող է դրան թույլ տալ։ Մենք գտենք ասվախին բաճարը և պարտն է դա բացած ընդհանրությունը։ Դու կարող ես լալ ցանկացած մեկը, բայց չես կարող լալ հայ։ Հայկական ինքնության պաշտպանությունն ինքնին քաղաքական հարց է։ Այդ պատճառով հայերու համար գնալով դժվարանա սեփական տարածաշրջանը արտահայտել իրենց մտքերը հայկական ինքնության, մշակույթի և պատմության մասին։ Եվ ատոր համար կարելի է ասել, որ 2023 թվականը ցեղասպանության ազդարարշրջանը կշարունակվի։
Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարարության տեղեկատվության եւ հասարակության հետ կապերի վարչության պատասխանը ԶԼՄ-ներու հարցը։ Ռուսական կոմերսանտ հերթը Արցախն ընդդեմ Ղարաբաղի հոդվածի մեջ ողոմնելով չներկայացված ոմն զրուցակից եւ ռուսական պետական կառույցներին հայտնել աղդամով ճանապարհը բացելու, իսկ այնուհետեւ Լաչինի միջանցքով տեղաշարժը վերականգնելու վերաբերյալ ՌԴԱԳՆ-ի առաջարկության մասին։ Ինչպեսին է Արցախի դիրքորոշման մարտին շուրջ։ Փակվի կողմը Լաչինի միջանցքյան օրինական արգելափակման պատճառով առաջացած ծուր հումանիտար ճգնաժամի հանգուցալուցման հարցին շուրջ Արցախի հանրապետությունը միշտ ունեցել է եւ կշարունակենալ հետևողական դիրքորոշում։ Այդ դիրքորոշումը հիմնված է ինչպես 2020 թվական նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության վրա, որը 6-րդ կետը հստակ կերպով կնախատեսել Լաչինի միջանցքի գործունեության պարամետրերն ու կանոնակարգը, այնպես էլ միջազգային հումանիտար իրավունքի սկզբունքներու վրա։ Այս համատեքստը ցանկացած նախաձեռնություն, որ Լաչինի միջանցքի օգտագործումը այն էլ ծայրաստիճան սահմանափակ ռեժիմով կգապե հարցերու եւ ալընտրանքային երթողիների հետ, աթվի նաեւ աղդամով իրականը կհանդիսանար Փակվի կողմը Լաչինի միջանցքի վերաբերյալ իր միջազգային պարտավորություններու խախտում իրականացնելու եւ այդ երկրի նախագահի կողմէ ստորագրված 2020 թվական նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը վերանայելու փորձ։ Փակվի կողմեն համառորեն առաջարկվող նման մոտեցումը կանխամտածված կերպով կխախտի Արցախի ժողովրդի իրավունքներն ու կնախված տասնյաժանապատվությունը, ինչպես նաև կհակասեի միջազգային հումանիտար իրավունքի և մարդու իրավունքների միջազգային իրավունքի նորմերը։ Կրկին կնգծենք, որ այլընտրանքային տրանսպորտային երթուղիների օգտագործման վերաբերյալ առաջարկությունները Փակվի քաղաքականության մասն է, ուղղված իր հրահարացումը այն տարաղետի և սովահարության սպանալիքի օգտագործմանը որպես զենք եւ Արցախի օնոր ժողովրդի բռնի հպատակեցման միջոց։ Անհրաժեշտ է նաեւ ընդգծի, որ ադրբեջանական կողմի առաջարկը կհանգե անորը, որպեսզի Լաչինի միջանցն օգտագործվի բացառապես Հայաստան բուժում ստանալու կարիք ունեցող մարդկանց բժշկական տարհանման եւ գուցե Արցախին Հայաստան ծառայող սահմանափակ ապրանքներով տեղափոխման համար։ Փակվի համաձայնությունը ստանալ են ետք։ Հրաժարվելով լիովին ապահովելով Լաչինի միջանցքով մարդկանց տրանսպորտային միջոցների և փեռներու ազատ անվտանգ տեղաշարժը երկու ուղղություններով և առաջարկելով այլընտրանքային երթուղիներ, ադրբեջանական կողմը հետևողականորեն փորձ է կտրել Հայաստանի և Արցախի ժողովրդի միջև գոյություն ունեցող խորը կապերը։ Անրոզիկի լինքունթեն է ինքնախապհայությունը զարգանալու հնարավորություն է։ Տիպյալ նախաձեռնությունը միտված է նաև Լաչինի միջանցքի հայեցակարգի ապամոնտաժմանը, որ հագամարտության համապարփակ, արդար և արժանապատիվ կարգավորման առանցքային տարրն է։ Ավելորդ Չիլան գծի 2020 թվական նոյեմբերի 9-ի եռագողմ հայտարարության թրույթները և միարված ազգերու կազմակերպության միջազգային թատրանի 2023 թվականի փետրվար 22-ի և հուլիսի 6-ի որոշումները չեն նախատեսել Փակվի որևէ ներկայություն Լաչինի միջանց կամ մարդկանց տրանսպորտային միջոցներու և փեռներու երկու ուղղությամբ տեղաշարժի սահմանափակումը։ Հատկանշական է, որ Ռուսաստանի ԱԳՆ նախարար գտնվելով Փաքու 2023 թվականի փետրվար 28-ին հաստատել է, որ Լաչինի միջանցքը հսկի ճանցակետերով տեղադրումը եռակողմ հայտարարությամբ նախատեսված չէ։ Մասնակիցների հետ զարնակա բերթնացել է նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, Հայկական խաղերու համաշխարհային կոմիտեի նախագահ Աշխան Զաքարյանը, տեղակալներ Ռոլանդ Շարոյանը, Ստեփան Դեր Պետրոսյանը և Գործկոմի այլ անդամներ։ Երկու գործեր ՀՀՏ-ի դնորային հայություն Մարությանը և Հայաստանի Հանրապետության նախագահի և Հայկական խաղերու համաշխարհային կոմիտեի նախագահի անվանը ծաղկե պսակ ներթրվեցան հայերու ցեղասպանության զոհերի շատակը հավերժացնող խոշակոթողը, որը մի հետ Հայկական թրոս խաղերու մասնակիցները ծաղկ ներթրեցին անմար գրագինքով ու հարգեցին հայերու ցեղասպանության անմեղ զոհերի շատակը։ Այնուհետև անոնք եղան հայերու ցեղասպանության թանգարանը ծանոթացա մշտակային ժամանակավոր ցուցադրությունները։ Աշխարհի 41 երկրի 179 քաղաքացիներն ժամանած մարզիկներում մասն առաջին անգամ կացել է ծառնակաբերդ։ Անոնք շատ տպավորված էին ու հուզված։ Հայաստանը ընդդիմել է միջազգային ազգերու կազմակերպությունն անվտանգության խորհուրդը, խնդրելով անվտանգության խորհուրդի հրատապն իսկ գումարել։ Ներկա պայմանները Հայաստանի կառավարությունը կխնդրեմ միջազգային ազգերու կազմակերպությունն անվտանգության խորհուրդի որպես միջազգային խաղաղության անվտանգության պահպանման համար պատասխանատու գլխավոր մամուլի միջամտությունը կանխելու զանգվածային վարագությունները, այդ թվում ռազմական հանցագործությունները, էթնիկ զդումները, մարդկության դեմ հանցագործությունները և ցեղասպանությունները։ Ուստի Հայաստանին կխնդրեմ միջազգային ազգերու կազմակերպությունը կանոնադրության 35-րդ հոդվածի առաջին մասին հիման վրա հրավիրել միջազգային ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդի արտակարգն իսկ կասվի մագի Թվիթերին էջ հրապարակված Հայաստանի թիմումին մեջ։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատարի մնալով իր սկզբունքներին և հեռուստադիտողին կշարունակեր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստականը ինքնակովածով չի զբաղվի։ Նոր միջոցով կերարցակին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը ներկային և ապագայի վերաբերող քաղաքական և այլ ենթատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։
Մենք թափանցիկ եւ հասանելի կերպով կներկայացնենք նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի, կառավարության, ազգային ժողովի եւ մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցության մեր հերոստագան հնարավորության առավել ավելի կնլայվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Երբ ավարտին կունգոցին քաշ ժողովրդական երգեր տեղեմ կացեր եւ հանդին միջին Մանի Գրիգորյանի կատարմամբ կնվագակցի դուդուկահաներու անսամբլը։ Մացեք, բարյավ։ Հանդի միջին դինչ կնելե յարս, բորդովին պինդ կնելե յարս, հանդի միջին դինչ կնելե յարս, բորդովին պինդ կնելե յարս, ապութայը հեծերեմ, հանդի միջին դինչ կնելե յարս, արազի մոտեցերեմ, բորդովին պինդ կնելե յարս, արազի դիճամբարը